Հայր և որդի բունյատյաններ, ձկնաբուծական տնտեսություն։ Ձկնաբուծությունը Հայաստանի տնտեսության գերակա ճյուղերից մեկն է, որը վերջին տարիներին զարգացման լուրջ միտումներ է արձանագրում։ Նման առաջընթացը պայմանավորված է ոլորտի տնտեսվարողների աչալուրջ, հետևողական և ամենօրյա աշխատանքով, որի արդյունքում գրանցվում են լուրջ և շոշափելի հաջողություններ։ Հայր և որդի բունյատյաններ, ձկնաբուծական տնտեսություն։ Ավելի քան 25 տարի ձկնարտադրության առաջատար և ճանաչելի բրենդ, որը մշտապես սպարողին է մատակարարում միայն համեղ, որակյալ և թարմ ձկնամթերքներ։ Ընկերության ղեկավար Արմեն Բունյատյանը մշտապես առաջադեմ քայլեր է ձեռնարկում, որպեսզի ձկնաբուծական տնտեսությունը ընդհանուր ժամանակին համակայլ, զարգանա, կատարելագործվի և սպարողին մատակարարվի միայն ամենավորակյալ ձկնամթերքները։ Բունյատյան Fish այս ապրանքանշանով ընկերությունը թողարկում է միայն համեղ և բարձրորակ ձուկ։ Հայր և որդի բունյատյաններ ընկերության տնորեն Արմեն Բունյատյանը նաև հայ ձկնաբույսների միավորում հասարակական կազմակերպության նախագահն է և պատվախնդրորեն վերաբերվելով այս փաստին լայնածավալ աշխատանքներ է իրականացնում ձկնաբույսների իրավունքների պաշտպանության և Հայաստանի Հանրապետությունում ձկնարտադրությունը խթանելու ուղղությամբ։ Այսօր հայր և որդի բունյատյաններ ձկնաբուծական տնտեսություն ունի ավելի քան 77 ավազան, աճեցնում և թողարկում է իշխանի տեսակներ՝ կարմրախայտ, գեղարքունի, ծիածանափայլ, ոսկեփայլ իշխան, թարափի տեսակներ, ծածանազգիներ և այլն։ Վաճառքում կան 700 գրամից մինչև 5 կիլոգրամ քաշով իշխանի և մինչև 15 կիլոգրամ քաշով թարափի տեսակներ և իհարկե կարմիր խավիարի արտադրություն։ Այսօր ընկերության գլխավոր հաջողություններից մեկը սև ձկնկիթի արտադրությունն է, որը ներդրվել է վերջին տարիներին։ Սև խավիարի արտադրության կազմակերպումը Հայաստանում լուրջ և խիստ ծախսատար գործընթաց է, սակայն ձկնաբուծության ոլորտի գիտակ, հմուտ ձկնաբույծ Արմեն Բունյատյանին հաջողվեց Հայաստանում այս ոլորտը բարձրացնել նոր մակարդակի և թողարկել սև ձկնկիթ։ Ընկերությունում մեծ կարևորություն են տալիս կերի որակին, այդ պատճառով օգտագործվում է բիոմար կերը, որը հայտնի է աշխարհում իր որակով, ունի բարձր կալորիականություն, հագեցած է օգտակար նյութերով և ամենակարևորը հորմոնալ չէ։ Կերը ներկրվում է Ֆրանսիայից։ Բիոմարն արտադրող ընկերությունն ունի ISO և HASP սերտիֆիկատներ, ինչը ևս մեկ անգամ փաստում է նրանց արտադրանքի բարձր որակը։ Ձկնաբուծարանն աշխատում է արիատորային համակարգով։ Ջրից դուրս է բերվում ածխտ թու գազը և ազոտը, ջուրը հարստացնելով թթվացնով։ Աշխարհի բազմաթիվ առաջադեմ երկրներում այս մեթոդով է արտադրվում լավագույն ձկնամթերքը։ Հայաստանում լինելով ձկնամթերքի արտադրության առաջատարներից, ընկերությունը տարեկան թողարկում է շուրջ 1000 տոննա ձուկ էկոլոգիապես մաքուր և որակյալ։ Ժամանակակից տեխնոլոգիաներ, գիտական մոտեցում, լավագույն հումք, բարձր որակավորմամբ պրոֆեսիոնալ անձնակազմ։ Սա է հայր և որդի բունյատյաններ ընկերության հաջողության գաղտնիքը։ Բունյատյան Fish ընկերության ձկնատեսակները ոչ միայն համեղ, այլև շատ օգտակար են։ Նրանք պարունակում են A, D և վիտամիններ, կալցիում, ֆոսֆոր, ցինկ, յոդ և այլ նյութեր, որոնք շատ կարևոր են առողջության պահպանման համար։ Ձկան հաճախակի կիրառման դեպքում նվազում է խոլեստերինի մակարդակը, այն օրգանիզմը հագեցնում է բարձրորակ սպիտակուցներով և մատակարարում անհրաժեշտ գրեթե բոլոր ամփոխարիների ամինաթթուները։ Ձկան մեջ պարունակվող նյութերը նաև օգտակար են տեսողության և նյարդային համակարգի համար։ Գործարար նոր կապերի ստեղծման, թողարկվող արտադրատեսականին հանրությանը ներկայացնելու նպատակով, ընկերությունը պարբերաբար մասնակցում է տարբեր էքսպո ցուցահանդեսների։ Ագրոբիզնեսի լավագույն հարթակներից մեկում Armprod Expo սննդարդյունաբերության մասնագիտացված ցուցահանդեսում ավանդաբար իր գեղեցիկ տաղավարով մասնակցում է հայ ձկնաբույծների միավորում հասարակական կազմակերպությունը և հայր և որդի բունյատյաններ ընկերությունը։ Այս տարի ևս ցուցահանդեսում իրենց ձկնամթերքներով և նորույթներով էր ներկայացել Բունյատյան Fish ընկերությունը։ Ընկերության ղեկավարը Հայաստանի Հանրապետության նախագահին ներկայացրեց իրենց խնդիրներն ու առաջիկա ծրագրերը։ Ցուցահանդեսի այցելուներից էր նաև Հայաստանի Հանրապետության վարչապետ Կարեն Կարապետյանը։ Արմեն Բունյատյանը վարչապետին ներկայացրեց ձկնաբուծության զարգացումներն ու ոլորտի առջև ծառացած խնդիրները, ինչպես նաև առաջիկա հեռանկարները։ Վերջերս
ռուս լրագրող էր ինքը հանդիպել, չգիտեմ ձեր ձկից է, թե որ ձկից հիացած էր։ Իրանց է դեր։ Հիանում են ձեր ձկից, դե լավ է։ Որ դե լավ է։ Այդ Արմավելի մարզի գայի գողում արդեն դրսումը։ Ես ինչ զուտ է։ Սա իշխանը։ Ես։ Հիան պատիր, նա։ Իսկ սա։ Սա էլ է իշխանը։ Սա ձյածանապար իշխանը։ Ցուցահանդեսում ընկերության տաղավարը գրավեց նաև Հայաստանի Հանրապետությունում Բելոռուսի արտակար և լիազոր դեսպան Իգոր Նազարուկին։ Վերջինս հանգամանալից ծանոթացավ Բունյակյան Ֆիշ բրենդի թողարկվող տեսականուն և հույս հայտնեց, որ առաջիկայում Բելոռուսում ևս ներկայացված կլինեն այսքան համեղ ու որակյալ ձկնամթերքներ։ Այս տարի ցուցադրել ենք մեր ամբողջ արտադրությունը, նաև մեր օրամոցությունը դա սև խավիարն է, այս տարի առաջին անգամ ունեցանք արդեն սև խավիար, պլանավորում ենք նաև արտադրություն պահածոների, ապխտած և այլ ձկան հետ կապված տարբեր արտադրություններ, որը այս տարի արդեն իրականացնենք, ներկայացրել ենք ցուցահանդեսին մեր ամբողջ տեսականին, ձկների, խավիարների, ապխտած և այլ ապրանքների։ Ընկերությունն այսօր հաստատուն քայլերով առաջ է ընթանում, անընդհատ կատարելագործվելով և ավելացնելով տեսականին, մշտապես թողարկում է միայն համեղ և բարձրորակ ձկնամթերք։ Արարատյան դաշտավայրի կեներար ջուրն ու բարձրակարգ կերը, ձկնաբուծական տնտեսությունում կիրառվող նորագույն տեխնոլոգիաները հնարավորություն են տալիս հայր և որդի Բունյակյաններ ընկերությանը թողարկել միայն բարձրորակ արտադրանք։ Այս ամենի արդյունքում ընկերությունը հեշտությամբ հաղթահարում է տարբեր խստապահանջ լաբորատորիաների փորձականությունները, արժանանալով բարձրագույն շնորների։ 2014 թվական հոկտեմբերի 5 օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում համազգային վստահություն խորհրդի կողմից կազմակերպված տարվա լավագույն ապրանքանիշ և տարվա լավագույն հանրային ծառայող ամենամյա մրցանակաբաշխությանը, որի շրջանակներում մեծարվում և խրախուսվում են յուրաքանչյուր որդի առաջատար և միայն լավագույն ընկերություններն ու անհատները, Բունյակյան Ֆիշ ընկերությանը շնորվում է ձկնաբուծության շուկայի առաջատար մրցանակը։ Նույն տարում դարձյալ համազգային վստահություն խորհրդի կողմից կազմակերպված վստահության վարկանիշ ամենամյա մրցանակաբաշխության ժամանակ մրցանակ է ստանում հայր և որդի Բունյակյաններ ընկերության տնորեն Արմեն Բունյակյանը։ Ընկերության հաղթարչավը շարունակվում է նաև 2015 թվականին։ Ձկնաբուծության զարգացման ուղղված մեծածավալ աշխատանքների համար Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարի կողմից հայր և որդի Բունյակյաններ ընկերության տնորեն Արմեն Բունյակյանն արժանանում է ոսկե մեդալի։ Եվ երկրորդ տարին անընդմեջ համազգային վստահություն խորհրդի կողմից կազմակերպված տարվա հանրային ծառայող և տարվա ապրանքանիշ 2015 ամենամյա մրցանակաբաշխությանը Բունյակյան Ֆիշ ընկերության իր բարձրորակ տեսականիով արժանանում է ձկնաբուծության բնագավառի տարվա առաջատար անվանակոչմանը։ 2015 թվական դեկտեմբերի 11 Արմենիա Մարիոթ հյուրանոցում կայացած ԱՊՀ անդամ երկրների ստանդարտացման, չափագիտության և սերտիֆիկացիայի միջպետական խորհրդի 48-րդ նիստի շրջանակներում ստանդարտացման ոսկե մրցանակի արժանացավ նաև Բունյակյան Ֆիշ ընկերությունը ԱՊՀ անդամ երկրների ստանդարտացման, չափագիտության և սերտիֆիկացման միջպետական խորհրդի ստանդարտացման աշխատանքներին ակտիվ մասնակցության համար։ Спасибо за доверие. Бог не дал нам газ, нефть, но дал солнце и качественную воду, которая дает нам возможность производить это экологически чистый продукт, рыбу. Обеспечиваем наш армянский народ качественной рыбой и готовы делиться с народом СНГ. Спасибо. 2016 թվական դարձյալ Armprot Expo սննդարդյունաբերության մասնակցած ցուցահանդեսում գյուղատնտեսական վաճումների համար Արմեն Բունյակյանին շնորվում է ոսկե մեդալ։
2016 թվական, հոկտեմբերի 29-ը, տարվա հանրային ծառայող և տարվա ապրանքանիշ ամենամյա ազգային մրցանակաբաշխության ընթացքում, արդեն երրորդ տարին անընդմեջ, Բունյատյան ֆիշ ընկերությունն արժանանում է համաժողովրդական վստահության և ճանաչվում ձկնաբուծության բնագավառի տարվա ընկերություն անվանակոչմանը։ Ընկերության ոսկե ֆոնդը երկրորդ տարին անընդմեջ համալրեց որակի նշան բարձրագույն պարգևը։ Շնորհավորում եմ պարոն Բունյատյան, ցանկանում եմ հաջողություն և նորանոր մրցանակներ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել համազգային վստահությանը այս բարձր պարգևի համար, այդ ձկնաբուծների քրտնաջան երկար խելամիտ աշխատանքի շնորհիվ մենք ունեցանք սև խավիար։ Իսկ տարեկան ամփոփիչ ամենաբարձր վարկանիշ ունեցող անհատների և ընկերությունների ամենամյա վստահության վարկանիշ մրցանակաբաշխությանը հերթական անգամ Բունյատյան ֆիշ ընկերության հիմնադիր տնօրեն Արմեն Բունյատյանը ձկնարտադրության բնագավառում 25 տարի շարունակ արդյունավետ բիզնեսի կազմակերպման և ցուցաբերած բարձր պրոֆեսիոնալիզմի համար արժանացավ մրցանակի։ Որակի ես խոսքանում եմ ամենի արդեն 25 տարի շուտարում ենք և անհրաժեշտ ամեն ինչ, որ մնանք ուշք որակալ շնորհակալություն։ Բունյատյան ֆիշ ընկերության արտադրանքը մեր ժողովրդի ընտրությունն է արդեն երկար տարիներ, նրա ճաշակն ու համի զգացողությունը, նրա վստահությունը։ Սպառողի այս վստահություն ընկերության ամենամեծ ձեռքբերումն է։ Բունյատյան ֆիշ, իսկական համն ու որակը գնահատողների համար։